Այսօրվա սեմինարին մասնակցում էին մասնակիցներ 4 երկրներից՝ Գերմանիայից, Ուկրաինայից, Վրաստանից եւ Հայաստանից։ Քննարկման թեման կեղծ լուրերն էին եւ դրանց տարածումը սոցիալական ցանցերում։ Մի քանի ամիս է ինչ հետաքրքրված եմ այս թեմայով եւ հետաքրքրությունը սկսվեց մի հոդվածից, երբ որ ես կարդացի հոդված այն մասին, որ մարդիկ նույնիսկ երբ որ իմանում են, որ իրենց տեղեկությունները կեղծեն, երբեմն շարունակում են հավատալ դրանց, եւ սա ինչ որտեղ շատ շոկային էր իմ համար եւ իմ մեջ ցանկություն առաջացրեց ավելի խորանալ թեմայով եւ հասկանալ ինչն է պատճառը, ինչու են մարդիկ հավատում կեղծ լուրերին եւ ինչու են տարածում դրանք սոցիալական ցանցերում, ինչի արդյունքում եղս լուրերը այսօր սոցիալական ցանցերում շատ մի քանի անգամ ավելի հարագոր են տարածում, քան ճշմարիտ լուրերը։